ինչ ունեն արդեն երկրորդ տեսանի անցածին նաև առիջարկը դառնալով եւ անցած տեսանյութը նայելուց հետո ես անդադ նույն հարցն եմ ճշտում արդյոք ինչ որ մեկը լսեց սովորական բան է այս տեսանի կարելի կարճ է բայց միշտ շատ ավելի երկար է հետո դատախազը վերջում խոսած դրա մասին ընդունելով որ նման բան չկա տեսանյութում ես ունեմ փոքր տեսակացություն դա արդեն հիմա նորից ասեմ որ նեղադրանքում կա երեք հիմնական գայթ որ եղել է այնտեղ չեն ենթարկվել հետ են պտտվել ցույցից գնացել մխրճվել ամուսնությանների մեջ և երրորդը, որ դա ուղղվել է հարվածներով և բռնության։ Մենք արդեն երկրորդ տեսանյութն ենք դիտում ասել։ Արդյոք որևէ մեկը հետարական այս երեքից որևէ մեկը տեսել է այս երեքում ամուսնվել է, որ սենց ման է դրել։ Ոչ նորից ոչ որևէ նման բաներ չեն եղել։ Թեք ես իրավաբանական կրթություն ունեմ, իհարկե չեմ աշխատել իրավաբանական կարգում, բայց նույնիսկ առանց դրա պարզ դրամատրանությունը հուշում եմ, որ դեպքերի հետ կապված, եթե կան ցուցմունքներ ու իրար հակասող ցուցմունքներ, ու կա տեսանյութ, նաև ես հասկանալու համար, ի վերջո, որ կողմնաճիշտ ասում, որն է չափազանցում, որն է չափազանցում։ Հիմա այս տեսանյութերը նայելուց հետո մեղադրող կողմ ինչպես է դերում եղել ավանդական պահանջ, ինչպես է դերվում մենք մխրճվել ենք, ինչպես է դերվում հարվածներ են եղել, երբ որ դա ակնհայտորեն երևում է նմանված չի եղել։ Գիտեք, այս ամեն ինչից հետո անցած դարի ժամանակ ամեն անգամ նեղադրող կողմը ներվում է, երբ որ մենք ուրիշ վերաբերում ենք տալիս այս պրոցեսին։ Հարգելի դատախազներ, իսկ ինչ անենք։ Դա այս ամեն ինչ, այս իրականությունը ինչպես չէ, մենք ձեզ համարենք ամեն դեպքում կերպ, որպես տեսնում եմ, հասկանում եմ։ Այս ամեն ինչով հանդերձ, երբ որ նման գործեր նվաճառվում, դա չի լինում։ Դա չի լինում, սա իրականությունն է, որպես եթե մի բան կերծա, եթե մի բան սուտ ասենք, սուտ է, դա ոչ անձնական իրավունք կարող է դառնալ իրականություն։ Հետո այդ իրավունքները լինում են տարբեր ձևով։ Լինում են բարերով, լինում են գործողություններով, լինում են հայացքով ինքս կարալով։ Ձեր իրավունքները այս ամբողջ գործունեությունը Եթես որ իմիջայլուս նաև հարվածների հետ կապված, որտեղ սա նաև ամենահայտնի հանգամանքներից է, որտեղ հենց այն ինչ կրել են իրենք, իբր մենք հարվածել ենք ոստիկաններին, սա է հենց մեղադրանքը դարձնում չէ երրորդ մասը։ Հիմա այստեղ նստած դուժով առաջիկը ինչ ասում է, այդ խաղը որպես եւ անցած տեսանյութը եւս մեկը ասում եմ այդ ամեն ինչի մեջ ես երկու անգամ եմ եղել։ Նայել եմ իր աչքերին, ինք ուզեցել են օգնի ես բարձրանում ու ես իրեն երկու անգամ բարձրացել։ Ինչ որ մեկը նման բան տեսել, մենք իհարկե շատ ուշ տեսանքեր ենք տեսնել տարբեր անկյուններից, որ էլ ավելի ապացուցում ավելի նման բան չի եղել։ Բայց ոչ էս ամեն ինչը երկու անգամ ցույց է տալիս այս լոգիկի աբսուրդային էությունը եւ իրականությունը։